Մեծամասամբ շատ դրական, որովհետև երևի այս օրերին տեսել եք, այնտեղ որտեղ մենք ունեցել ենք խորհրդարանական դիվանագիտության մեր գործողություններում հաջողություններ, մասնավորապես Ֆրանսիայի պարլամենտականների հետ, Արցախ Ֆրանսիա, Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակի հնարավորություններում կամ այդ կոնկրետ մարդկանց միջոցով բազմաթիվ արդեն հայտարարություններ եղել են, ես վստահ եմ, որ դրանք շարունակվելու են։ Շատ մեծ ակտիվություն կա վերջերս ստեղծված Կիպրոսի այդ բարեկամության շրջանակի կողմից եւ ես կարծում եմ, որ այստեղ նույնիսկ այս օրերի խորհրդարանական դիվանագիտության այս նմուշները ցույց են տալիս, թե ապագայում ինչպիսի ուղղությունների վրա մենք պետք է աշխատենք։ Արդեն որոշակի ճիշտ կետեր մենք տեսնում ենք Եվրախորհրդարանում, եվրոպական տարբեր երկրների խորհրդարանականների պահվածքի եւ նրանց նաեւ արտահայտությունների հայտարարությունների մեջ, եւ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր զենք է, կարևոր միջոց է, որ անպայման պետք է օգտագործել քաղաքական ազդեցությունը, քաղաքական հնարավորությունները կրակի դադարեցման այս կարևոր նաեւ կարևոր ակտի վրա ունենալու համար։ Գիտեք, երբ որ ես նշեցի, որ այսօր այդ նույն Մինսկի խմբի համանախագահ երկրների կատարած քայլերը բավարար չեն, գուցե եւ նկատի ունեի հենց այդ, որ պետք է շատ ռիսկային քայլերի գնալ քաղաքական առումով, որոնցից մեկը գոյվ գուցե ամենաերևացող միջազգային ճանաչումն է, այնպես ինչպես դա տեղի ունեցել 2008 թվականին վրաց օսական հակամարտության դեպքում, երբ որ Ռուսաստանը կարծես հաշված ժամերի ընթացքում գնաց այդպիսի քաղաքական որոշումների։ Ինձ թվում է, որ բոլոր դեպքերում դա շատ կարևոր, այդպես սաստող միջոց կարող է լինել և զսպող միջոց կարող է լինել, բայց ասել, որ դա այդպես միանշանակ նույն ազդեցությունը կարող ունենալ, ես ճիշտ ասած որոշ վերապահումներ ունեմ, բայց տեսեք, այստեղ շատ կարևոր է, որ բոլոր այն հիմնավորումները, որ մենք ունեինք նույն 2008 թվականի վրացոսական հակամարտության դեպքում, երբ որ ցեղասպանության վտանգ կար, երբ որ մարդկանց, քաղաքացիների, քաղաքացական անձանց կյանքի իրավունքի բաններ, կյանքի իրավունքները վտանգված, հենց այս պայմանների առկայության դեպքում է տեղի ունենում միջազգային ճանաչումը։ Եվ գիտեք, ես ուզում եմ այստեղ նույնպես այս շեշտադրումը անել, որ Արցախի միջազգային ճանաչումը որպես հակամարտության լուծման ամենայնպես մոտիկ ճանապարհ, մենք երևի մի 5-6 տարի է, որ սկսել ենք օգտագործել։ Դա տեղի ունեցել նաև տարիներ առաջ նույն Միացյալ Նահանգների կոնգրեսում մեր հրապարակած հայտարարությունների ելույթների ժամանակ։ Այսօր կարծես դա արդեն այդպես գալիս է կիզակետի հասնում, որ իսկապես դա շատ ազդեցիկ միջոց կարող է լինել, բայց մտածել, որ այնպես ինչպես դա տեղ ունեցել 10-12 տարի առաջ, այնպես նույն ձևով կարող է դա ազդել, ճիշտ ասած ես որոշ վերապահումներ ունեմ, բայց միանշանակ մենք դա կարող ենք անպայման օգտագործել մեր քաղաքական խորհրդատվություններում և քաղաքական դիվանագիտական ու խորհրդարանական աշխատանքի մեջ։
Ես լիովին համաձայն եմ այն ձեր սկզբնական դիտարկմանը, որ այսօր ամեն ինչ որոշում է ռազմիդաշտում, եւ մենք հենց դրանով էլ սկսեցինք, որ այն ինչ որ այսօր անում են մեր հերոս զինվորները, հրամանատարները, մեր կամավորականները, մեր բոլոր հնարավոր, այստեղ ռազմաճակատ թիկուն դուք եք երևի նկատում, որ Արցախում այդպես բացահայտ տարբերակում չկա, որտեղ է ռազմաճակատը, որտեղ է թիկունքը, բայց բնականաբար հենց սահմանին, Արցախի Հանրապետության սահմանին, այսօր Ադրբեջանի լայնածավալ հարձակման պայմաններում շատ շատ կարևոր է, որ մենք կարողանանք նաև պահել այն բնագծերը, որը Արցախի ռազմավարական պաշտպանության համար խիստ կարևոր են։ Գիտեք, երևի շատ մեծ այդպես ստրատեգ պետք չէ լինել հասկանալու համար, որ Ադրբեջանի հարձակումը հյուսիսից եւ հարավից կարծես թե ուներ այդպիսի մի գուցե նաև ռազմական պլան, որ շրջապատել Սայլ է Ադրբեջանի, այդպես ցույց տալիս Ադրբեջանի քաղաքական վարքագիծը, շրջապատել, ուղղակի մեջ թողել Ղարաբաղը եւ հետո այդպես կենտրոնական գուցե ինչ-որ հարձակում ձեռնարկել։ Մենք իհարկե 2016 թվականին ենք դատեսել եւ երբ որ մենք խոսում ենք Արցախի ուժեղ լինելու մասին, շատ կարեւոր է, որ այդ ուժեղ լինելը ոչ միայն կենտրոնում լինի, այլ մենք կարողանանք Արցախի սահմաններում դա զգալ։ Մեր բնակչությունը բոլոր շրջաններում զգա, որ ինքը այնտեղ տերն է, ինքը թելադրողն է, դա մեր բանակին էլ է վերաբերում, մեր բոլոր քաղաքացական, վարչական նաև միավորներին էլ է վերաբերում։ Ես կողմնակից եմ, որպեսզի ռազմական մեր զինատեսակների օգտագործումը, դրանց ժամանակին եւ կոնկրետ տեղում օգտագործելը ավելի շուտ մասնագետները որոշեն։ Մենք իհարկե բոլորս էլ գիտենք, քանի որ գիտենք ինչ ենք տիրապետում եւ ինչ կարող ենք օգտագործել, բոլորս էլ կողմնակից ենք եւ կարծես թե ուզում ենք, որ շատ արագ դա վերջանա, բայց ես վստահ եմ, որ բոլոր այն մեր մասնագետները, բոլոր մեր այն պատասխանատունները, մեր Արցախի Հանրապետության նախագահ, պաշտպանության նախարարը, ովքեր ամիջականորեն տիրապետում են այդ իրավիճակին, շատ ավելի տեղյակ են եւ կարծում եմ նա սա վերաբերում է նաեւ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը, թե որտեղ, երբ եւ ինչ ժամանակին պետք է օգտագործել այս կամ այն զենքը։ Երևի թե եթե հենց այդ պահը գա, որը մեկը չի վարանելու մարդկանց անվտանգություն, այստեղ մարդկանց անվտանգություն ապահովելու համար, կիրառել նաև այդ զինատեսակները, որոնք չգիտեմ արդեն դրանից հետո ինչ պիտի նաև լինի, ինչ շարունակություն կարող է լինել։ Ինչ վերաբերում է ազգային փոքրամասնություններին, ապա բնականաբար այս հնարավորությունը կամ այս միջոցը կամ ինչ որ իրավիճակը Ադրբեջանում ազգային փոքրամասնությունների առումով, նախապես մենք գիտենք, որ դա այդպես է, որ Ադրբեջան ավելի շատ փորձում է ռազմիդաշտ քշել ոչ թե ադրբեջանցիներին, բուն ադրբեջանցիներին, այլ ազգային փոքրամասնություններին, դա եղել է տասնամյակներ առաջ, այսօր էլ դա նույն ձևով շարունակվում է, շատ կարևոր ուղերձներ են եղել հենց այդ ազգային փոքրամասնությունների հանդեպ մեր նաև հայտարարությունները, որ Արցախի Հանրապետությունը կամ հայերը ոչ մեկի թշնամիները չեն այդ նույն բնիկ ժողովրդների փոքրամասնությունների, բայց գիտեք, ես կարծում եմ, որ մենք, ոչ թե մենք, այլ Ադրբեջանը այնքան է ուծացրել այս բնիկ ժողովուրդներին, որ մենք այսօր մի քիչ ավելի չափազանցված գնահատական ունենք, թե ոնց է այնտեղ տարբերակվում ազգային փոքրամասնությունները եւ բնիկ ադրբեջանցիները։ Նույնիսկ 88-90-ական թվականների սկզբներ օրինակով, երբ որ մենք խոսում ենք քրդերի մասին, լեզգիների մասին, արդեն շատ մեծ այդպես ուծացման պրոցեսներ են տեղ ունեցել եւ շատ դժվար էր այդ տարբերակումը կամ բաժանումը անել, թե որտեղ են կոնկրետ ազգային փոքրամասնությունները, չնայած դա չի նշանակում, որ այս ուղղությամբ աշխատանքը պետք է դադարեցնել։ Ես խորապես համոզված եմ, որ պետք է շարունակել աշխատել, ես ճիշտ ասած տեղեկություններ չունեմ, թե դրա էֆեկտիվությունը ինչքան է, բայց վստահ եմ, որ դա անպայման ինչ-որ մի տեղ արդեն ինֆորմացիա եղել է, որ դա արտահայտվել է Լենքորանում, Թալիշների կողմից այդ նույն զորահավաքի մասնակցելու, վստահ եմ, որ ուրիշ տեղեր են եղել։ Գիտեք, շատ մեծ տարբերություն կա, երբ որ մենք աշխատում ենք, դուք աշխատում եք Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում, բացարձակ ազատությունը լրագրողական եւ փորձագիտական այդպես ուսումնասիրությունների, հետազոտությունների եւ այն ինչ որ կա այսօր Ադրբեջանում, լրիվությամբ փակ է տարածքը, տեղեկատվական որևէ արտահոսք չկա, սոցիալական ցանցերը բոլորովին շրջափակված են եւ որևէ
արտահոսք նրանք չեն թողում, որպեսզի դուրս գա եւ այս իմաստով մենք նաեւ հասկանանք, թե ինչ է տեղ ունենում։